Մենք ծնկի ենք բերել Հայաստանը, պարտության մատնել նրան, այո, խաղաղություն է պետք, սակայն չպետք է մոռանանք հայկական գազանությունները, հայկական ֆաշիզմը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերջին հայտարարությունն է, արված հունվարի 31-ին, որից մեկ օր անց, փետրվարի 1-ին, Հայաստանյան իշխանությունների բնորոշմամբ մեր կառուցողական հարևանը վավերացրեց Թուրքիայի հետ կնքած Շուշիի ռազմական գործակցության հռչակագիրը։ Դրանից մեկ օր անց, փետրվարի 2-ին, Հայաստանի արտգործնախարարը երկօրյա աշխատանքային այցով Երևան ժամանած Ավստրիայի Եվրոպական և Արտաքին գործերի դաշնային նախարար Ալեքսանդր Շալենբերգի հետ համատեղասուլիսում հայտարարեց. Դրական ազդակներ կան, որ հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացը կընթանա բարեհաջող։ Կան որոշակի դրական ազդակներ, որ գործընթացը կընթանա բարեհաջող։ Թե ինչ դրական ազդակների մասին է խոսում Հայաստանի արտգործնախարարը, թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի համար այդքան էլ պարզ չէ։ Եթե Անտալիայի ֆորումին հրավիրելը, եթե ինչ-որ հայտարարության մեջ Արարատ Միրզանին ընկեր անվանելը եւ այլն, սա համարում են դրական ազդակ, ապա սա առնվազն լուրջ չէ, սա որևէ դրական ազդակ չկա, ես շարունակում եմ պնդել, որ Թուրքիան շարունակում է իր ճշտամական քաղաքականությունը Հայաստանի հանդեպ։ Անտալիայից ստացած հրավերն ըստ էության քաղցր կոնֆետ է, որն ուզում է Հայաստանն ընդունել, եւ դա է պատճառը, որ Միրզոյանը դրականից է խոսում, թեև պաշտոնական Երևանը դեռևս հարևան երկրի առաջարկին մասնակցել Անտալիայում կայանալիք դիվանագիտական ֆորումին չի պատասխանել։ Այո, ես եւ պարոն Ռուբինյան հրավեր ենք ստացել մասնակցելու Անտալիայի միջոցառմանը եւ ըստ էության մենք միջոցառումը քննարկել ենք նաեւ պարոն Շալենբերգի հետ քիչ առաջ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը այս մասով դեռևս որոշում չունի, հարցը քննարկվում է։ Մեր կողմից դեռևս պաշտոնական պատասխան չկա, իսկ Ռուբեն Մելքոնյանը գրեթե վստահ է, որ Հայաստանը մասնակցելու է այդ ֆորումին, այսինքն պատրաստվում ենք մեկնել երկիր, որը Ադրբեջանի հետ մեկ ազգ երկու պետություն կարգախոսից անցում է կատարում մեկ ազգ մեկ բանակ կարգախոսին։ Եթե Ադրբեջանը շարունակում է իր ճշտամական հայտարարությունն ու քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ, ապա թուրք-ադրբեջանական այս մի այսպես ասած համագործակցության նոր փուլը բնականաբար այլ ավելի ագրեսիվ է դարձնելու Ադրբեջանը եւ այլ ավելի վտանգավոր է ուրեմն դառնալու թուրք-ադրբեջանական այս տանդեմը Հայաստանի համար։ Թեև թուրք-ադրբեջանական նոր հայեցակարգի վերաբերյալ չկար ոչ մի խոսք, այդուհանդերձ Արարատ Միրզոյանն էլ երեկ Ադրբեջանի հակահայ քարոշչությունից խոսեց։ Նրա խոսքով Ալիևի ռետորաբանությունը խանգարում է նաեւ հայ-թուրքական հարաբերություններին։ Հակահայ ռետորաբանությունը, ագրեսիվ ռետորաբանությունը, ագրեսիվ քայլերը սահմանին եւ հումանիտար խնդիրներին չլուծել, օրինակ ռազմագերիների շարունակական առկայությունը Ադրբեջանում չեն նպաստում, մեղմ ասած չեն նպաստում կառուցողական մթնոլորտի ստեղծմանը։ Մինչ Հայաստանյան իշխանությունը շարունակում է հավատարիմ մնալ իր դիրքորոշմանը, թե Թուրքիայի հետ պետք է բարիդրացիական հարաբերություններ ունենալ, հայ հասարակությունն այլ բան է ուզում, դա են ցույց տալիս ամերիկյան կազմակերպություններից մեկի անցկացրած հարցումները։ Հայաստանի բնակչության գերակշիռ մասը ուրեմն դեմ է հայ-թուրքական հարաբերությունների, հայ-ադրբեջանական հարաբերությունների այս ոճի կարգավորման, այսինքն իշխանությունները իրենց այս քաղաքականության մեջ փոքրամասնություն են կազմում։ Ի հեճուկս այս ամենի Հայաստանյան իշխանությունը գնում է Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների եւ սահմանի բացման ճանապարհով։ Նարեկ Գևորքյան, Արման Ղարաջյան, Մեդիա Հաբ։